Կարո՞ղ եմ արտահայտել մի քանի հարց ունեմ։ Առաջինը վերաբերում է կազման սկզբունքին։ Դուք նշեցիք, որ 6-րդ եւ 7-րդ գումարումների հանձնաժողովների փորձն եք հիմք ընդունել, բայց մենք 6-րդ գումարման եւ 7-րդ գումարման կեսերից սկսած ունեցանք կառավարության մի կառուցվածք, որը բացարձակ չէր համապատասխան դրանց եղած կառուցվածքին կամ սկզբունքներին։ Հիմա առաջին հարցը հետևյալն է. որքանով եք նկատի առել կառավարության կառուցվածքը, չէ՞ որ ի վերջո խորհրդարանական կառավարման համակարգում պարլամենտը պատշաճ վերահսկողություն իրականացնելու համար ունի կենտրոնական գործիքներից մեկը հենց մշտական հանձնաժողովները։ Առաջին ուրեմն հարցը վերաբերում է դրան, որքանով է հաշվի առնվել կառավարության կառուցվածքը կամ սպասվելիք կառուցվածքը, որովհետև ստեղծելուց հետո էլ չեն կարող փոփոխության ենթարկել բացառությամբ բովանդակային մասի։ Երկրորդը 113-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի համաձայն ասում է, որ նաև այս որոշումների նախագծերում պետք է ներառվեն այն օրենքների նախագծերը, որոնք քննարկման են ենթակա այս հանձնաժողովներում։ Տեխնիկական բնույթի գուցե հարցը, բայց որոշակիությունը պահանջում է նաև հստակեցում այս մասով։ Եվ վերջապես 3-րդը նկատի առնելով, որ ունենք այլ ընտրանկային նախագիծ պատիվ ունեմի եւ մեր խմբակցության կողմից, կուզենայի, որպեսզի դուք անդրադառնայիք հենց այս ձեր նախագծի շրջանակներում, ինչու օրինակ նրանով առաջարկվող Արցախի հանձնաժողովը ավելի չեք կարևորել, քան այսօրվա ձեր առաջարկած սխեմանը։ Վերջից սկսեմ ձեր հետևությամբ, Արցախի հարցը առավել քան կարևորում եմ, կարևորում եմ որպես հայ մարդ, որպես քաղաքացի, որպես քաղաքացական պայմանագրի խմբակցության անդամ, որպես պատգամավոր եւ կարևորելով հանդերձ, ասում եմ, որ ես չեմ ուզում իջեցնեմ այն խորհրդարանական համագործակցության մակարդակը, որը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի միջեւ։ Դուք գիտեք, պարոն Մինասյան, որ դեռևս 96 թվականին կնքվել է միջխորհրդարանական համաձայնագիր, որը հիման վրա հետո, եթե չեմ սխալվում, 1998 թվականին վերահաստատվել է եւ ընդլայնվել է այդ համաձայնագիրը, որը գործում է առ այսօր, որով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւ Արցախի Հանրապետության ազգային ժողովը ձևավորել են միջխորհրդարանական հանձնաժողով, որը պետք է հանդիպի տարեկան առնվազն 2 անգամ, 1 անգամ Երևանում, 1 անգամ Ստեփանակերտում եւ որի շրջանակներում պետք է քննարկվեն բոլոր այն հարցերը, որոնք երկուստեք հետաքրություն են ներկայացնում յուրաքանչյուր կողմի համար։ Եվ այդ մակարդակից իջեցնել հարցը սոսկ 8-րդ գումարման ազգային ժողովում գործող հանձնաժողովի, իմ կարծիքով տրամաբանական չէ, բայց ավելին պետք է ասեմ, որ մենք համոզված ենք, որ յուրաքանչյուր մասնագիտական հանձնաժողով պետք է զբաղվի Արցախին առնչվող բոլոր այն հիմնախնդիրներով, որոնք մտնում են այդ հանձնաժողովի մասնագիտական ոլորտի մեջ։ Ձեր երկրորդ հարցին անդրադառնալով կապված օրենքների հետ, ես պարզապես ժամանակը խնայելու համար ես չթվարկեցի բոլոր այն ակտերը, որոնցով ըստ էության պետք է զբաղվի այս կամ այն հանձնաժողովը, բայց դիցուկ վերցնենք օրինակ մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովը, ձևակերպում է հետեւյալն է։ Այս զբաղվում է մարդու իրավունքների պաշտպանություն, ոլորտներն եմ ասում, երեխայի իրավունքներ, կրոն, կանանց եւ տղամարդկանց իրավահավասարություն, ազգային փոքրամասնություններ, փաստաբանություն, հասարակական կազմակերպություններ եւ այդ ոլորտները կարգավորող օրենքներ։ Այսինքն օրենքները բոլոր հանձնաժողովների վերջում կտեսնեք հետեւյալ ձևակերպում եւ այդ ոլորտները կարգավորող օրենքներ։ Սա արված է նրա համար, որպեսզի եւ ազգային ժողովի նախագահը, եւ նախագահությունը, եւ խորհուրդը, եւ ընդհանրապես աշխատակազմը եւ հանձնաժողովները հասկանան, թե ինչ ոլորտի հետ են գործ ունենալու։ Միակ ոչ թե բացառությունն է, այլ հստակեցում պետա իրավականում է, որտեղ օրենսգրքերն են հիշատակված, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք գործ ունենք քրեական, քաղաքացիական օրենսգրքերի, դատավարական օրենսգրքերի եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքերի, որոնք այն բարձր աստիճան իրավական կանոնակարգումներ են պահանջում, որոնց հիշատակումը այստեղ անհրաժեշտ է, եւ անհրաժեշտ է նրա համար, որպեսզի մենք կարողանանք կողմնորոշվենք
թե ինչ զարգացումներ են ունենալու այս դատավորական օրենսգրքերը, արձագանքեք, ես կշարունակեմ։ Արձագանք։ Ես երրորդ հարցը հիշում եմ ձեզ։ Անշուշտ ես ելույթումս ավելի կբարձրացնեմ հնչեցված հարցադրումները։ Տեսեք, համակարծիք չեմ ձեր արտահայտած ձևակերպման հետ, թե Արցախի հանձնաժողովը ստեղծել է, իջեցնում է ստատուս ուղի հակառակը և մշտական հանձնաժողով ունենալու հենց հիմնական գաղափարը մեսիջն է, թե միջազգային հանրությանը, թե մեր բոլորիս, թե Սպյուռքին, որ ազգային ժողովը ունի այսպիսի սկզբունքային մոտեցում։ Մյուս հարցերի մասով էլ կան վերապահումներ, որոնք կասեմ, եթե նաև օրենքների հստակ է, որտեղ ասում օրենքների անվանումները, այստեղ խնդիր կա։ Բայց մի տեխնիկական նաև հարցել, հաշվարկով 112-ը լինում, դուք ասեցիք պատիվ ունեմ մեր գործընկերներին ներգրավելու համար, որտեղ կարծում եմ ոչ թե պետք է ուղղակի լավության կարգով ներկայացվի, այլ դրա իրավական լուծումը պետք է տրվի։ Իրար հետ պետք է քննարկենք իրավական լուծումը, և նույնիսկ այդ դեպքում, եթե հանում ենք 112-ից 5-ը, 107 է մնում։ Մենք գիտենք, որ ազգային ժողովի նախագահը, տեղակալները, խմբակցության ղեկավարները իրավունք ունեն չընդգրկվելու ծանրաբեռնվածությունով պայմանավորված։ Այս հարցն էլ խնդրում եմ անդրադարձ։ Առաջինը, դուք գիտեք, որ մենք 4 միջխորհրդարանական հանձնաժողովներ ունենք, մեկը Ռուսաստանի Դաշնության հետ է, մյուսը Բելարուսի Հանրապետության հետ է, երրորդը Կիպրոսի հետ է և 4-ը Արցախի Հանրապետության հետ, և այո, սա խորհրդարանական դիվանագիտության և խորհրդարանական համագործակցության բարձրագույն մակարդակն է, և ես այո, չէի ուզենա առաջին մենք այս մակարդակից մեկ քայլ, մեկ ստեպ, կոնը մեկ ինչ-որ փոքրիկ հետ նահանջ ունենանք, մենք երկրորդը ինչ վերաբերում է Արցախի հարցերին, ապա Արցախի հարցերին վերաբերող ցանկացած հարց, ինքը ենթարկվում է ընդգրկման մասնագիտական համապատասխան հանձնաժողովներում, որովհետև Արցախին կարող է առնչվել սոցիալական ապահովության հետ կապված հարցեր, ֆինանսա-բյուջետային հարցեր, պաշտպանության և անվտանգության հետ կապված հարցեր և այլն, և դրանք բոլորը ըստ էության ընդգրկված են բոլոր հանձնաժողովներում։ Եվ ի վերջո, ես չեմ մտածում, պարոն Մինասյան, որ դուք մտածում եք, որ այս 30 տարիների ընթացքում այդ հանձնաժողովը չի եղել և խորհրդարանը ավելի քիչ ուշադրություն դարձրել Արցախի հիմնախնդիրներին, քան այսօր։ Ես երկրորդ կարադառնամ մնացած հարցերին։